իսկապես մենք ապրում ենք մի ժամանակաշրջան, երբ նույնիսկ գործող սահմանադրությունը բազմաթիվ անգամ խախտվել է։ Արիզբունի մասով բռնաբարել են սահմանադրությունը, խախտել են ոնց ցանկացել են եւ շարունակում են իշխան։ Այսինքն գործող քաղաքական ռեժիմը հստակ մի բան է հասկանում, հասկանում է, որ ինքը հանցագործ ռեժիմ է։ Հասկանում է, որ իր հանցագործությունների հետևանքով ինքը վաղ թե ուշ կանգնելու է դատարանի առաջ։ Ովքեր որ մնան, ովքեր որ չհասցնեն փախնեն, որտեղ հասկանալի որ ոչ մի քաղաքական ռեժիմ հավերժ չի, ոչ մեկը, նույնիսկ ամենատոտալիտար ռեժիմները վաղ թե ուշ անկնում են։ Հիմա ոնց պայքարել սրանց դեմ, սա շատ կարևոր հարց է։ Նայեք, մենք հիմա սկսում ենք մի գործընթաց, որի նպատակը ցույց տալ մարդկանց, որ կա պայքարի ճանապարհ, ցույց տալ մարդկանց, որ կա օրենսդրական ճանապարհով առաջ գնալու հնարավորություն։ Ամենակարևորը այս գաղափարի շուրջ մոբիլիզացնել հնարավորինս մեծ թվով մարդկանց։